Ամուսարի շահագործման խնդրով մտահոգ ակտիվիստներ և փորձագետներ հունիսի 9-ին Երևանից մեկնեցին Ամուսար, սեփական աչքերով տեսնելու Սարը և ևս մեկ անգամ դեմ արտահայտվելու հանքի շահագործմանը։ Միջոցառումը կազմակերպել էր Ջերմուկը հանք չի դառնա քաղաքացիական նախաձեռնությունը։ Ճանապարհին խմբին միացան ակտիվիստ բնապահպաններ Եղեգնաձորից, Վայքից, Գնդեվազից և Ջերմուկից։ Կազմակերպիչները ջանք չէին խնայում մասնակիցներին ներկայացնել բոլոր այն ռիսկերը, որոնք առանձնացրել էին՝ ջրային ռեսուրսների և արոտավայրերի աղտոտում, Ջերմուկ առողջարանի և բրենդի ոչնչացում, ռադիացիոն ռիսկեր, ցիանային արտադրություն, կենսաբազմազանության ոչնչացում։ Երիտասարդ ակտիվիստներն իրենց պարքն են համարում պայքարել անվտանգ միջավայրում ապրելու իրենց իրավունքի համար։ Եթե իմ իրավունքը ոտնահարում են, հա, այդ առողջ ապրելակ, առողջ բարեկեցիկ տարածքում ապրելու իմ իրավունքը ոտնահարվում, ուրեմն ես չեմ պատրաստվում լռել, եթե նույնիսկ օրենքով դա սահմանված է։ Նախնդիրները չի սահմանափակում հենց Ամուսարի շահագործման, այլ ինքը շատ ավելի խորնա ու պայմանավորված նրանով, որ հենց մեր իշխանությունները ուղղակի թքածում են, թե ինչ ա տեղի ունենում բնության հետ, ինչ ա տեղի ունենում այն մարդկանց հետ, ովքեր ապրում են տվյալ տարածքներում։ Դե ենթադրում եմ, որ որտեղ կա, որ մասնավորի շահը, բիզնեսի շահը, տեղ արդեն հանրային շահը մղվում է երկրորդ պլան։ Ինչ պետք է դառնա, ես այդպես եմ կարծում, որովհետև նախ իրատված ընդհանրապես վնասները ավելի շատ են, քան թե իրաշահույթը, որ մենք ստանում ենք։ Ընդհանրապես մենք տնտեսագետներով հենց հավաքվեցինք, որոշեցինք ինչ-որ հաշվարկ անենք, որովհետև տարբեր տեղեր կարծիքներ կային, որ իրատված արդյունքը, շահույթը ընդհանրապես ոչ մի շատ ավելի քիչ է, քան թե իրատված վնասները Ջերմուկ քաղաքին, շահույթը ընդհանրապես մերն էլ չի, էլի հասարակությանը չի։ Իսկ դուք աշխատեիք, եթե աշխատատեղ բացվեր և ձեզ շատ լավ վճարեին կոնկրետ հանքի դեպքում, իսկ թվում է Աստված աջուղացնի դեպի դրան չհասնի, բայց իսկ թվում է չէ, դժվար կարողանայի։ Ջերմուկը գտնվելով 170 կիլոմետր հեռավորության վրա Երևանից կան մի խումբ երիտասարդներ, մի խումբ բնապահպաներ, գամիանան Ջերմուկին, ջերմուկցիներին և մի գաղափարի շուրջ, մի առողջ գաղափարի շուրջ պայքարենք մի գեղեցիկ քաղաքի ոչնչացման դեմ։ Ցանկացած հանք ինքը իրանով հենց վնաս է արդեն, իսկ այդ հանքը գտնվում է Ջերմուկից ընդամենը 12 կիլոմետր հեռավորության վրա, իսկ 12 կիլոմետր հեռավորությունը այնքան քիչ է, որ դժվար թե անենց տեխնոլոգիաները օգտագործվում, որ ընդհանրապես Ջերմուկին վնաս չլինի։ Մի սար չի, մի գետ չի, մի ջրամբար չի, ես ընդհանուր մեր հայրենիքի լինել չլինելու հարցն է, որովհետև նման պրոյեկտները կործանարար են ու իրանք ավերի չեն Հայաստանի նման փոքրիկ երկրի համար։ Մենք մտածում ենք, որ մենք չպետք է գետնի տակ և ընդերքի տակ մտնենք, հա, մենք այլ արժանիքներ ունենք ու մենք կարող ենք մեր տնտեսությունը զարգացնենք այլ մեթոդներով։ Կարճատև զարգացումը, կարճատև աշխատանքն է, իսկ հետո ինչ ա մնում, պոչամբար, թունավոր, ծանր մետաղներ, որոնք գնում են մարդու օրգանիզմ, մուտագեն հատկություններ ունեն, սաղմի վրա են ազդում։ Միանշանակ չպետք է այս հանքավայրը գործարկվի, ընդհանրապես Հայաստանում դեմ եմ հանքավայրերի շահագործմանը մանավանդ նման մեծ մասշտաբներով նախագծերի, որը ինչ խոսք մեր բնությանը մեծ վնաս կհասցնի և դա կլինի անդառնալի։ Ազդագիր համայնքների բնակիչներն անհանգստացած են, սակայն նրանց մի մասը պատկերացում անգամ չունի, թե ինչի կբերի հանքի շահագործումը։ Ընդամենը տես են, սարնա, բոլոր մեր օրորոցի երեխաները և մեծերը ինչ իմա, բոլորն է կարող մահանան։ Ինչու պետք է մահանան։ Բա ինչու՞ է այդ կեղտի այդ ինչ իմանաս, այդ հանքը օգուտ կբերի ժողովուրդին, թե վնաս։ Եթե վնաս պետի տա Ջերմուկին, պետք չշահագործի։ Հալա չգիտեմ ես, տեղյակ չէ պետք մանք։ Ջերմուկի հրապարակում կազմակերպած միտինգի ընթացքում կազմակերպիչները հիշեցին իրենց նպատակները, խնդիրները և կոչով հանդես եկան միասին պայքարել Ջերմուկի համար։ Արշավի մասնակիցների պահանջն է վերանայել բոլոր կայացված որոշումները, նախապատվություն տալ Ջերմուկ ազգային պարկի ստեղծմանը և բացառել որևէ կազմակերպության կողմից որևէ հանքարդյունաբերական գործունեություն։ Հանքարդյունաբերությունը որևէ ձև չի կարող զարգացնել մարդկային ռեսուրսը, որը ամենակարևորն է Հայաստանի Հանրապետության համար։ Ջերմուկում Ամուսարի հանքի շահագործումը դա ենթադրում է ամբողջ Վայոց ձորի, ամբողջ գյուղատեսական համակարգի և իր ամբողջ բրենդերի կործանումը։
Տվյալ դեպքում Ջերմուկում մենք ունենք Ջերմուկի ջուրը, իր առողջապահական հանքաջրերի այդ ամբողջ տարածքը, եւ արդյունքում մենք կորցնենք այդ մի հատվածը, որ դուք ճամփի տեսակ ինչ սիրուն բնություններ, ինչ գեղեցկություններ, ինչ մաքուր օդային տարբերություն Երևանի, եւ ամուսնալի շահագործում ես ամեն ինչը վերանալու։ Այնուհետև մասնակիցները բարձրացան Ամուսար։ Ճանապարհին նրանք հանդիպեցին մի խումբ ոստիկանների, ովքեր փակել էին դեպի Ամուսար տանող ճանապարհը, եւ բաժանարարգից էին դարձել Գեոթիմ ընկերության աշխատակիցների եւ ակտիվիստների միջև։ Աշխատողներն ակտիվիստերին դիմավորեցին պաստառներով, որոնց վրա գրված էր. «Էկոլուր, գնա Թուրքիա, չեք խլելու, կլոսիկներ, հեռացեք»։ Աշխատակիցները պահանջում էին իրենց հացին վայիշ չլինել, իսկ բնապահպանները փորձում էին բացատրել, որ ռիսկերը շատ մեծ են։ Միջդեռ Կորայքի գյուղապետը եւ աշխատակիցները մտածում էին միայն այն գումարների մասին, որոնք կստանան հանքի շահագործման շնորհիվ։ Կողմերն այդպես էլ որևէ համաձայնության չեկան։ Ես գիտեմ, որ ձեր մեջ կա ազնատուր մարդիկ, բայց ձեր մեջ էլ լիդերներից լիքը մարդիկ կան, որոնք որ փողի համար են ստեղ։ Փող, իրանց փողը տրվում։ Դա էլ վստահ գիտեք։ Ես շատ վստահ։ Իսկ կարան կոնկրետ ասեք, դրա համար կան համապատասխան մարմիններ։ Այս մարդկանց մեծ մասին զորով է եղել։ Իհարկե, մի մասը կա, որ ճիշտ է, այսօր ինքը աշխատում է, ինքը հացի կարիք ունի։ Իսկ մեր պետությունն է իրանը ստիպել, որ ինքը այս վիճակին կա։ Իսկ իրանք ամեն ասում են, քեզնից տանում են, որ գրդերս չեք խլելու։ Մենք չենք եկել, որ ձեզնից ինչ-որ բան խլեք։ Դուք իմացեք, որ ձեզնից են խլում։ Մենք չենք խլում ձեզնից։ Ամուսարի շրջակայքում խումբը հանդիպեց բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Կարեն Մանվելյանին եւ նրա խմբին, ովքեր Ամուսարում անցկացնում են դաշտային հետազոտություններ։ Կարեն Մանվելյանը տվյալներ չհրապարակեց։ Մեկ օր ենք ընդամենը ուսումնասիրություն արել, ոչ մի հայտարարություն այսօրվա պահով չենք ուզում անենք, որ մարդիկ էլի չդարձնեն դա մատի փաթաթան եւ ինչ որ հիմար մեկնաբանություններ անեն, դա համար ժամանակ գա, այդ փաստերը կդնենք բոլորի առջև։ Դրոշ չկա, այդ դրոշը որ կոմ ա գնում։ Նայեք, քամին ցույց ա տալի դրոշի ուղությունը։ Խնդրում են կամերաները շուրջ տվեք։ Հեսա մի րոպե միացնեմ կոմպասը։ Դեպի հյուսիս։ Հյուսիս մի քիչ շեղումով դեպի արև մուտք։ Դեպակույտը լինելու այս հատվածում, ես դրանց նախագծել եմ։ Այս լանդի վրա։ Ամբողջ ճանապարհին ոչ միայն սաստիկ քամի էր, այլև սարսափելի փոշի։ Սա Ամուսարն է, այստեղ են գծվելու թափորները, այստեղով է հոսում նաև Որոտան գետը։ 3000 տոննան օրեկան, ըստ իրանց հաշվետվության, դա թարմ ջրի ծախսն է, բայց իրանք ասում են, որ ունեն շրջանառու ջրամատակարարման համակարգ։ Շրջանառու ջրամատակարարման համակարգում չի երևում, թե ինչքան ջուր են օգտագործում, դա թարմ ջրի քանակությունն է, իսկ որ մասն է շրջանառու, պարզ չի։ Բնակության մեծ մասը կարող է գալիս այստեղից սունկ հավաքելու, բանջար հավաքելու ու դրանով ասենք իրանց ընտանիքի հոգսեր են հոգում ու նաև ասենք վաճառում են։ Նույն վաճառված սունկը, նույն բանջարեղենը դու կարող ես Երևանից գնել ու եթե այդ նյութերը վտանգավոր նյութերը կան, այդ փոշին նստես, ոչ միայն սունկը կամ բանջարը, անասունը այստեղ առանձում է արոտավայրը, նույն այդ փոշին անասունը կարող է ուտել ու կատնամթերքը արդեն վտանգված է։ Սաթենիկ Աբրահամյան, Երևան Թրունյան, Էկոնյուս AM.